توی این فونکسیا پاتراستی ده کان کاغاپار فونکسیانر کان نایب کاغاپار کلاسنر هیما مز هما اینچ تا کاره بود یردی منک آسینک سنس انتاناسنم اسمیت که اینچور اسمه هیما آسن آسینک میچه میبان ازمه ماسه میت که سارا چاکرن هتو ازمه میزبان آسن آسینک هیما هت دارنم و از آمین چه ورس ایکانی بارکانی انتاسکو میمت کم اکاو اکیت هر تو زواکی پاس دز آسن سکتبو موزمه ای آسل ته کاغاپار فونکسیانر ایس استل اینچی سکسل وان سوورل موزمه ای آسل بر اولناک نری برا سوورل هتو اکاو ات آمین چه انتاناسنن و میتکه انتاناپس از اولیمپیاکان ծրագրավորման պարապելու սկզբունքները որոնք են ու այդ տեսակետից մենք ինչ ճանապարհով ենք գնում ես չեմ հիշում ես ասել եմ թե չէ միջազգային օլիմպիադային որը ես գնում եմ այսօր քանի տարի այնտեղ երբ որ այն ժամերին երբ որ երեխաները մրցույթի մեջ են լինում ու ռեկավարները իրանք չունեն գնալ մրցույթի վայրը ռեկավարների համար կոնֆերանս են կազմակերպում այդ կոնֆերանսին այդ նոր ռեկավարներն են ելույթին անում տարբեր երկրներից օլիմպիադաների հետ կապված տարբեր հարցեր են քննարկում ու պատահում է որ քննարկում են հենց այդ մեթոդական հարցերը թե ոնց է պետք երեխաների հետ պարապել լավ արդյունք ունենալու համար ու ինչքան ես հասկացել եմ երկու հիմնական մոտեցում կա եկեք մեկին անվանենք ռուսական պայմանական մեկին անվանենք ռուսական մոտեցում մյուսին եկեք պայմանական անվանենք չինական մոտեցում ռուսական մոտեցումը հետևյալն է որ պետք է տեսությունը բացատրել ոնց որ բավականին մանրամասն այսինքն տեսեք մենք ձեզ հետ դեռ չենք գրաֆները չենք սկսել, չէ՞, որ գրաֆները սկսենք, ես ինչ որ բաներ բացատրելու եմ, բայց առանց ապացույցների, որովհետև դա դասընթացը, որը անցնում են համալսարանում։ Իսկ ռուսները այդ գրաֆները, այնտեղի ալգորիթմները ոչ միայն պատմում են, այլև այդ ալգորիթմների արագագործությունը, թե այնից կախված քանի քանակատարվում ապացույցում են, այդ իրանց մեթոդն է։ Որ միջև էլ չպիտի ամեն ինչը հասկանալի լինի հարակից բոլոր սահմաններով և այլն, ու հետո բնականաբար նաև խնդիրների վրա են աշխատում։ Այն որ ասում է չինական մեթոդ պայմանական, ես վստահ չեմ, որ չինացները այդպես են պարապում, բայց երկրների մեծ մասը այդպես է պարապում։ Ուղղակի այ ու մենք գնում ենք այդ ճանապարհով ուղղակի պետք է շատ խնդիր լուծել միգուցե ինչ որ թեմաներով ու խնդիրների հիման վրա փորձ ձեռքբերը շատ կարևոր է շատ խնդիր լուծելը ու ընթացքում են ինչ որ տեսական բաներ սովորել ու եթե ուզում եք կա երրորդ ճանապարհը ամերիկյան ճանապարհը որ իրանք եթե ինչ-որ տեսություն բացատրում են շատ պրակտիկ այն մինիմալ անհրաժեշտը որ պետք է օլիմպիական ծրագրավորման մեջ ու հետն էլ իրանք ունեն այ յուսակոն որ մենք լուծում ենք չէ նայեք ստեղ սենց բաներ կա որ երևի ձեզ ցույց չեմ տում այս յուսակոյում կա տրեյնինգ բացի կոնտեստներից կա նաև տրեյնինգ որը մենք հիմա չենք օգտագործում, որովհետև իրանց մոտ սա մի քիչ հնացավ։ Այս տրեյնինգում ինչ որ քանակությամբ խնդիրներ կան, տեսություն կա մինիմալ ու ես որ հիմա լոգին եղած չեմ, ու մենց հասարակած որ ասենք դասը դու բացեցիր պարագրաֆը ու այնտեղ տեսությունը կարդացիր, մինչև դրատակի բոլոր խնդիրները չես լուծում, չես կարողանում անցնել մյուս դասի։ Սա կարող է գրանցվել ու փորձել, բայց հիմա իրանց մոտ այս է նորություն, այս յուսակոգայդը։
այս իրանց վերջին բանը կորեացի չեմպիոնն է, այստեղ կա, ասենք, բրոնզի բաժինը, որ մտնենք, բայց երևելի պետք է գրանցվել։ Տեսեք, հիմա էլ ինչ-որ նոր մոտեցումով, ավելի ուրիշ ձևավորումով ինչ-որ թեմաներ են։ Այս կոնկրետ սերչ, օրինակ սա մտնենք, լրիվ բերևորը, լրիվ հատարկումը, եթե մտնում ենք, ստեղ իրանք ռեսուրսներ են տեղադրում, ով խնդիրներա էլի Յուսակովից, որ կարելի է լուծել։ Այնի ահագին լավ ռեսուրսը, որ մենք կարող ենք օգտագործել, որտեղ դուք արդեն նկատել եք, որ ես ուզում եմ Յուսակովի բաներով խնդիրներով շարժվենք։ Հիմա վերադառնանք Էստելին։ Ուրեմն Էստելի սկզբունքները, որ կան այդպես գաղապար կլասներ, ու այդ կլասները շատ չեն, եստեղ ուզում էի ինչ-որ մի հատ ռեսուրս գտնեի Էստելին, ուղղակի մոռացել եմ, թե այդ սայթը, մի հատ լավ սայթ կա, սպասեք, եթե գնանք Վիկիպեդիա, տեսնենք ենտերից կգտնենք այդ սայթը, ստեղ կա ներքևը, ինչ-որ սայթերի մեջ external link, նայում է սա, կարծեմ ISTJ-ի սայթն է, այդ սա նայենք, ահա, ահա, հիմա տեսեք, կան ուրեմն կլասներ, երևի դա նայենք, ես ինդեքսով, եթե նայենք, ինչեր կան այդ կլասներում, չէ, ես ինդեքսը լավը չի, եթե նայենք կատեգորիաներով, ամենան դեպս տեսեք կապիտով առանձնացված է, որ կան կոնտեյներներ և կան իտերատորներ ու կան նաև ալգորիթմներ։ Ու ստեղ ես տեսեք ինչքան շատ բան կա, ու նաև ֆունկցիաներ կան ուտիլիտներ, ու շատացավ ինչ-որ։ Մենք ստեղից օգտագործում ենք միջև հիմա այս ալգորիթմներից ինչն ենք օգտագործում, sort-ն ենք օգտագործում, maximum-ն ենք երևի օգտագործում, lower bound-ը, ահա, lower bound, upper bound, հեսա sort-ը կա, չէ, swap-ն էլ աստեղ, ու մեկ էլ reverse, արել ենք reverse, բայց տեսեք ինչքան շատ բան կա աստեղ։ Հիմա այս կոնտեյներները, այդ իմ ասած գաղապար կլասներն են, իրանք են բավականի շատ, բայց հիմա մեզ հետաքրքրում է աստեղից այս պահին մապը, չէ, մեկ էլ մեզ հետաքրքրում է սետը, ու միգուցե մեկ էլ Q-ն, priority Q-ն, բայց Q-ն ստեկը, priority queue-ն իրանք համարվում են ոչ թե կոնտեյներներ, այլ կարծեմ adapter են իրանք կոչվում, հեսա տեսեք queue-ն ստեղա, stack-ը ստեղա, իրանք ուղղակի ներքին կառուցվածքը տարբերվում այս կոնտեյներներից, հիմա սրանց օգտագործելու հիմնական եղանակը որն է, դե սահմանելուց են անկյունաձև հակագծերի մեջ պետք է ցույց տալ, թե այդ կոնտեյները, կոնտեյները ինչի են դրել անունը կոնտեյները, որովհետև սրանք այնպեսի կլասներ են, որոնք իրենց մեջ պահում են ինչ-որ էլեմենտների հավաքածուներ, այդ առումով իրանք նման են զանգվածներին, որ այդ հավաքածուի էլեմենտները բոլորը պիտի նույնատիպ լինեն։ Ու յուրաքանչյուր կոնտեյների համար ինչ-որ գործողություններ է սահմանված, որ կարելի է կատարել այդ էլեմենտների հետ։ Ես դեպի ուզում եմ գտնել իմ պրոյեկտը, որը
դիելի ֆայլերն եմ մտածում։ Հսա։ Ուրեմն սահմանելուց լա միջոցը բացվի, եկեք կոնկրետ խնդիրների վրա ծանոթ ենք, ու միջով դասը եստեղ բացել էին, Յուսակոյի բրոնզում կա մի հատ խնդիր Shorty Q-ի տակ, հետո սեթի համար ստեղ մի քանի խնդիր կա, Map-ի տակ մի հատ խնդիր կա, ու Silver-ը որ գնանք, այս սեթն է, այս սեթ մուլտի սեթ կա, երկու երեք խնդիր, ես շատի չներկել, այս արդեն Silver-ն է, դե lower bound, upper bound էլ կա, բացի դա, եթե իմ բլոգը նայենք, Unprog Olymp, այստեղ, Ինգեր Անդրեասյան, այո, իմ մոտ էկրանը նույն, հա, չի երևում, թե դուք ինչ եք անում, կարող եք անջատել միացնել share screen-ը։ Հա, ասը մի վատը։ Հա, այդ լրիվ ես վիժուալ արեց, մա որ անդրդունք են դարգա։ Այստեղ ես ունեմ խնդիրների դասակարգում։ Ուստեղ առանձնացրել եմ այստեղի խնդիրները, ստեկով խնդիրներ, հերթ, դեկ կա, դեկը դա ոնց որ հերթն ու ստեկը գումարած իրար, սեթով խնդիրներ կա, priority queue-ով, հետաքրքիր խնդիրներ կա, map-ով, այսինքն խնդիրներ ունենք բավարար քանակով, հետո ստեղից ընդեղից երկու տեղից է, ես կավելացնեմ այս մեր առաջատանքների մեջ։ Հիմա բացվեց, բացվեց, հիմա սեթը ինչ բանա, ուզում եք սեթից սկսենք, սեթից սկսենք, սեթը ինչ բանա, դա բազմությունա, հա, սեթը դա բազմությունա, բազմությանը ինչ, ինչ գործողություն էլ կարելի է բազմության հետ կատարել։ Ուր է այդ, հա, հեսա, ստեղից եթե մենք սետ նայենք, ես հավաղուս չեմ օգտագործել։ Նա, ստեղ գտնենք սետ։ Դե բազմությանը ինչ, էլեմենտ ավելացնել, էլեմենտ հերացնել, չէ, հետո գործողություններ կարող են լինել երկու բազմությունների միավորում, ասա ստեղ օրինակ կա, ինչ-որ բարդ օրինակ են մի անգամից տվել, իրանց սեթը սահմանել են const char աստղանիշ, այսինքն ցուցիչների վրա, իսկ ես LTSTR-ը ֆունկցիայը երևի, այսա, structa, որը ոնց որ այն, որ մենք օպերատոր փոքր ենք, չէ, սահմանում, դրան դերն ա կատարում էլի, ինչեք ավելևա ես մի երկու փոքր բան ուղակի օրինակների վրա ցույց տամ, ու հետո մենք ստեղից մի հատ խնդիր վերցնենք նայենք։ Անը դնեմ սետ մեկ լան։ Դե պիտի վերևը գրենք է include սետ, այս բաներ անին երևի գիտի չէ,
Հա, մոտավոր գիտեմ։ Բաներ գրենք։ Սկսում ենք։ Ահա։ Մենք ծրագրում, եթե մենք ստացանք ուսում հայտարարը, պիտի գրենք set, ու անկնագծեր հակագծերում պիտի ասենք, թե set-ի տիպը ինչ է, ու ասենք թե եմ դնում անունում։ Հիմա ես սրան ես կարամ insert անեմ թվեր, ասենք թե 8 insert արեց, կարող եմ insert անել 3, ասերկում, հա, երեք հատույն ինսերտ արեց, ահա, ուրիշ ինչ կարող եմ անել, կարող եմ ստուգել, այս թիվը կաս հետում, թե ինչ կա, կարող գրել if, թե find ունենք, find երեքը, մեջը կա, թե չկա, բայց ինչ հա ինքը վերադարձնում, ինքը եթե կա, ինքը դրա տեղն է ոնց որ վերադարձնում, եթե չկա, ինքը վերադարձնում է այս end-ը, հա, ուրեմն դրա համար ես ասեմ, եթե հավասար չէ end-ի, ուրեմն կա, հա, եթե ինձ մենակ հետա հետաքրքիր, լինե թե չլիները, իսկ end-ը ո՞ն է, չէ հասկացա, հա, հեսա կասեմ end-ի ինչ, հա, վերջին էլեմենտը չի։ Չէ, ինքը վերջինը չի։ Exist, հա, գոյություն ունի։ Հիմա հրասպասեք սա մի հատ աշխատացնենք, տեսնենք, եթե exist-ը տպում է, թե չէ։ Հետո ասում եք end-ի մասին։ Սա աշխատացնում է։ Ահա, տպեց exist, տեսնում եք, չէ, ահա, հիմա բոլոր ես կոնտեյներները ունեն begin և end ֆունկցիաներ, հա, ու այդ ֆունկցիաները վերադարձնում են իտերատորներ, ուրեմն ինչ բանա իտերատորները, ու այստեղ մենք տեսանք, որ ինչ-որ իտերատորների բազմությունն էլ է շատ, կան կոնտեյներներ, կան տարբեր իտերատորներ, ինչ-որ forward իտերատոր, ինչ-որ bidirection, տարբեր տեսակի իտերատորներ կան, բայց կա պարզապես իտերատոր, հա, իտերատորները երկեք մոտորապես էլի, մոտավորապես եկեք իրանց պատկերացնենք, ոնց որ զանգվածի համար, երբ որ մենք ուզում ենք զանգվածի էլեմենտների վրա անցնել, փորձիկ ենք, չէ, օգտագործում, գրում ենք for in հավասար է 0-ին փոքր n e++, ասիկն հաշվիչ, դրան ես ասում հաշվիչ, n հաշվիչը, որը սովորական ինչ տիպի փոփոխական է, չէ, որի միջոցով plus plus անելով մենք կարողանում ենք անցնել զանգվածի էլեմենտների վրայով, այ իտերատորները նույն դերն են կատարում, բայց պետք է սահմանել, ուրեմն էլի գրում ենք set int, հետո սա կոչվում է պատկանելության գործողություն, ու հետո իտերատոր, ու ասենք իտեր են դնում անունը, հիմա այս իտերատորի միջոցով կարող ենք անցնել այս բազմության բոլոր տարերի վրայով էլի for ciclի միջոցով, ուրեմն ես it-ին վերագրում ենք t.get.begin, ասինքն begin-ը վերադարձնում է առաջի էլեմենտի հասցեն, կար իտերատոր հասցեն մոտորապես, ցուցիչ նման բան ավելի շուտ ինքը, ու քանի դեռ սա հավասար չէ t.get.end, ու կարող եմ ասել իթե պլյուս պլյուս, ահա, այս end-ը ոչ թե վերջինի տեղնը կամ վերջինի հասցենը,
այլ վերջինից հետո է գող տեղը, եթե մի հատ է լիներ, ինքը վերջինից հետո գալիս է տեղ, հա? Ու հիմա ցուցիչ օգտագործելուց մենք եթե ուզում ենք այդ ցուցիչի ցույց տված հասցեում գտնվող արժեքը վերցնել, աստվանիշ գործողություն ենք չէ կիրառում։ Ստեղ էլ այդ նույն աստվանիշ գործողությունը աշխատում, հա, ասենք եթե գրեմ սենց IT աստվանիշ, հա, այդ իտերատորի ցույց տված տեղում պահվող բազմության այդ էլեմենտը կտպվի։ Հիմա կարող եմ աշխատացնել, տեսնենք թե ինչ հա տպվելու։ Ահա, տեսեք, հա, դա exist-ից հետո end-ը չի դրել, դրա համար 3-ը գնաց կպավ exist-ին, հետո 8-12, հա, այսինքն մենք նկատում ենք, որ էլեմենտները ես ավելացրել էի 8-3-12 հերթականությամբ, բայց ինքը տպեց աճման կարգով, ու դա իրոք հետպես է, այս սեթի մեջ, թե իրան ներսը ոնց հա, ներքին կառուցվածքը, ներքին կառուցվածքը միանգամից ասեմ զանգված չի, ավելի բարդ կառուցվածքը, որ ծառ են ասում դրան, ծառի մեջ է պահվում, այս թվերը, այս սեթի էլեմենտները պահվում են այդ ծառի մեջ, բայց այս բեգինում միշտ գտնվում է ամենափոքրը, իսկ ամենամեծը, երբ որ իտերատորը սենց անցնում է հերթով սրանց վրայով, ինքը աճման կարգով է, չնվազման, հա, աճման կարգով, որտեղ սա սեթ է, ստեղ նույն էլեմենտից երկու հատ չի կարող լինել, եթե մենք փորձենք մի հատ էլ ինսերտ անենք, ասենք մի հատ էլ 8 փորձեմ ինսերտ անել, սրանից բան չի փոխվելու, որտեղ այդ բազմության գաղափարը պահպանվում է, որ կարգավոր էլեմենտ չպիտի լինի ու մեզ նույնիսկ չի պահանջում որ է բան ստուգել ինչ-որ գործողություն անել, ինքը ուղղակի ավելացնելուց նայում է, եթե դրանից կա չի ավելացնում, նաեւ որ աշխատացնեմ հիմա նույն բանն է տպելու։ Այս են հիմնական գործողությունները, հա, սպասեք, բա մեկ էլ, ասենք թե մենք ուզում ենք այս որը 3-ը կամ 8-ը, 3-ը դե բեգինն է, 8-ը ենթադրենք, ուզում ենք հանել բազմությունից, բա հանելը ոնց պիտի անենք, հանելու գործողությունը կարծեմ raise-ը կոչվում, եթե ես գնամ get raise, հետո ինքը ինչ պարամետր ունի, ուրեմն ստեղ տեսնում ենք, որ 4-ը տեսակի raise կա, օրինակ ես կարող եմ գրել raise 8, ինքը կհանի 8-ը, հետո նորից ես for cycle-ը օգտագործեմ, որ տպի, կամ կարող եմ այս ստուգում անել, ութը կա թե չկա այդ ռեզից հետո, կամ կարող եմ size-ը կանչել, որ իմանանք թե քանի էլեմենտ կա իր մեջ, եթե սա ասենք հավասար է, ուրեմն not exist 8-ը, տեսնենք, հա, փաստորեն հանեց, հա, ուրեմն մենք սենց կարող ենք հենց էլեմենտը տալ, եթե չկա ինքը բան չանում, եթե կա հանում, հա, բայց կարող ենք հանել նաև իտերատորի միջոցով, այս find-ը իրականում վերադարձնում է իտերատոր, այսինքն find-ի վերադարձրածը մենք կարող ենք այս տիպի փոփոխականի մեջ պահել, հետո եթե ունենք իտերատոր, այսինքն տեղը ֆիքսել ենք, մենք կարող ենք raise անել, տալ այդ իտերատորը, ու ինքը արդեն տեղը իմանալով էլի կարա հանի բազմությունից, նաեւ որ արգին հարմար բան գործիք, հա, հիմա տեսնենք
դրանով մենք կարող ենք ստեղից այս առաջի խնդիրը դեկտեմբերի յուսակոնա մենք սա այն ժամանակ քննարկել ենք թե չէ դեկտեմբերի յուսակոնին թե չեք մասնակցել Պիտի որ մասնակցած։ Չինը հունվարին է, չէ, եթե վերջինը հունվարին էլ մասնակցել ենք, բայց եթե այս սիլվերն է, ուրեմն չենք մասնակցել։ Չէ, սա բրոնզն է դեկտեմբերին։ Ինձ թվում է պետք է մասնակցած լինենք, բայց տենց անուններով չեմ հիշում։ Ես էլ անունով չեմ հիշում։ Հա, հեսա դասամիջոց է գալիս, մենք ասում ենք։ Այսա բրոնզ։ Սա կարդալ։ Այս հեշտ խնդիր էր ոնց որ։ Այսինքն ծանոթ է այս խնդիրը։ Հա, դրան մասնակցել։ Հա, հա, լավ, երկրորդ խնդիրն է ոնց որ հենց։ Ես էլ հիշեցի։ Մենք չենք քնարկել դասի ժամանակ լուծել եք սա։ Հա, հա, առաջինն է, երկրորդն է։ Մենք երրորդը չենք կարել։ Դե, եկեք մենք նայենք։ Այս վեր, ինչու՞ է MI։ Որտե՞ղ է։ Ոնց կլուծվի։ Որ խնդիրը նայենք։ Այն առաջինը սեթով ոնց է լուսվում։ Հա։ Դե նայենք աղջիկները, որ ասում են լուծել են։ Սեթով են առաջ, թե չէ։ Այն առաջինը… Այն ժամանակ չգիտենք սեթով ոնց է։ Չէ, հաստատ սեթով չեմ արել ես։ Հա, ես էլ սեթով չեմ արել։ Հա։ Խնդիրը ինչ ասում։ Ասում ա ձեզ սենց թվեր են թված, դուք պիտի ասեք, թե քանի կտոր կա, կտոր ասաց իրար հետևից եկող, որ այդ կտորը պարունակում ա սրետին ցվետոք, հա, միջին ծաղիկ, միջին ծաղիկը դա այդ թվերի գումարը միջին նայել է, ճշգրիտ։ Հա, ուս վեցը ոնց է ստացվում։ Դե նախ ամեն մեկ առանձին առանձին է 4, հսա տակը բացատրած է։ Հետո ասում է, եթե նայեք 1-2 հատվածը, 1-2 հատվածը սա է, 2-ն 1 են, ուրեմն միջինը 1 է։ 1-ը 2-ից 4 հատված է, այսինքն այսքան է։ Ուստեղ միջինը 2-ն է ու 2-ը պատկանում է, հա։ Այս է խնդիրը, նայենք սահմանափակումներին, ստեղ N-ը 100 է, 100 դա փոքր է, այսինքն դուք լուծել եք ուղղակի լրիվ հատարկման մեթոդով, չէ, այսինքն դուք նայել եք մի հատ կրտնակի ցիկլ եք գրել, նայել եք բոլոր իժի ինտերվալները, ու ամեն այդպիսի ինտերվալի համար հաշվում եք իրանց գումարը, ու եթե իրանց քանակի վրա բաժանելով ստացվում ամբողջ թիվ, մի հատ էլ անցնում եք, նայում եք, կա այդ թիվը, այդ հատվածում թե չէ, հա, ես ստացվում դրվարը, նայցի կոդը։ Լավ, դա դառնում է խորանարդ լուծում, արագությունը, չէ, որտով երկու ցիկլը, այդ ենք հարակուսի, հետո մի հատ էլ ամեն այդ ինտերվալի թվերի գումարը հաշվել բաժանելը, այդ էլ են, դարմա են խորանարդ, 100 համար են խորանարդը, երկու վարկյանի համար լրի վերիքա։ Բայց ես խնդիրը, եթե դրել են ստեղ, այս սեթի բաժնում, նշնակում է գոյություն ունի ավելի արագություն, որը ստեղ չեր պահանջվում։ Հիմա մի քիչ մտածենք սեթը ստեղ ոնց կարելի է օգտագործել։ Եթե մենք սեթ ունենք, մենք միջինը կարող ենք գտնել իտերատորը, եթե էլեմենտների քանակը մենք ունենք, իտերատորը կարող ենք դնել բեգինի վրա, այս սեթը վեկտոր չի, որ միանգամից իտերատորին կարողանանք վերագրել ինդեքսով քառակուսի փակագծերով, որ n կես գրենք, չկա այդպիսի գործողություն։ Մենակ կարելի է հերթով մի էլեմենտից անցնել մյուսի վրա,
ու եթե իրանց քանակը գիտենք, չէ, մենքը տենց անցնելով չէ, սպասեք։ Եթե էլի են կրտնակի ցիկլը անենք, հետո ինչ բոլորը գցենք սեթի մեջ, դա ավելի դանդաղան։ Ինչեր անդրասին ուղակի մոտ ես երկու ատ մեկի հարցնա մի քիչ վատ։ Հա, եթե երկու մեկը, հա։ Կործնելու ենք էլի, եթե սեթի մեջ գցենք։ Հա, մոտի սեթա պետք է դեպքում։ Ահա, բայց իրանք սա դրել են սեթի տակ։ Սեթի տակ են դրել։ Ոչ թե մոտի սեթ։ Ասի վերում կարծեմ մոտի սեթ էլ կա։ Հատոք կինա։ Ինչ որ ալտերնատիվ լուծում կա սեթի միջոցով, ես խնդրի, որ ես չեմ տեսնում։ Ես թվեր անպայման աջող են տենց բան կարգրած։ Չէ, ոնց որ։ Ոնց որ կրած չի։ Ուղղակի բազմությունը։ Եթե մենք հերթով սրանք ավելացնենք, կարող ենք հերթով ավելացնենք սեթին, բայց դա դրանով կգտնենք մենակ այս մի հատը, երկու հատը, երեք հատը, չորս հատը սկզբից էլ միշտ առաջ էլեմենտը պարունակող։ Լավ, այս հարց մնաց, կզբաղ եմ ես սրանով, ինչ է այս խնդիրը ստեղ, ու ոնց հա սեթի միջոցով լուծվում, ստեղ ես դիրելում ֆորում էլ կա, բայց որից այստեղ կա ապսուզից զատաչու ֆորում է, որտեղ կարելի է հարց կրել, բայց ես ոչ մի անգամ չեմ օգտվել այս ֆորումից, դա ինչ-որ կարելի է հարց կրել, կարող եք նաև նայել, Obsidian-ը դիել զադաչ, ակտիվ չի իրանց բաները, տեսեք, զրոներ մեկեր են, ամենաշատը 170 սվայա։ Լավ, սա իմ մտքում մնաց, եկեք մի գուցե ես մյուս խնդրում, հասկանանք սեթը ոնց կարա օգտագործի։ Սա պետք է կարդալ, ես ու չեմ նշում, ասում է այն հատ ֆիրմայա, իրանց դրա համարն էլ չկան, բայց ամեն մեկի վրա գունավոր ինչ-որ անկա դրած, բայց ֆերմել չունե, որ նա հետ հարկվերին ինքը կիմանահա, ինքը որտեղա։ Այսինքն ես տարերը իրան գույներ են նշմակում, ինք ուզում է մինիմալ կաթիլը գտնի, որ եթե ինքը նայի ցանկացած կա հաջորդական տարերի վրա, ինքը միաժեք ձևով կգտնի իր տեղը, հիմա հասկանակ օրինակը,
դե այդքան այդքան ուզում ենք ինչքան հնարավոր է փոքր լինի։ Այսինքն խնդիրը բերում է սրան գտնել գտնել այնպիսի կա, սպասեք, ոնց ինքը ինչքան հնարավոր է փոքր լինի։ Պետք է գտնել այն ամենափոքր կան, ամենափոքր կան, որ մենք կա երկարության, այս տողը, որ մեզ տված է, կա երկարության ինչ կտոր էլ որ վերցնեն, որ այդ բոլոր կտորները իրենց տարբեր լինեն։ Այստեղ պատասխանը 4-ն է, 3-ը չի կարող պատասխան լինել, որովհետև այս ABC-ն հավասար է այս վերջի ABC-ին, բայց 4 երկարության, եթե նայենք, այստեղ ABCD-ը է, չէ՞, հաջորդ BCD-ը է, այսինքն այս դեն օգնում է, որ բոլոր իրարից տարբեր լինեն, որտեղ բոլորի մեջ դեն հանդիպում է, բոլոր 4 երկարության կտորները, որ նայում ենք ու տարբեր տեղերը։ Ահա, ոնց հասկացանք խնդրի պահանջը։ Դե սրա լուծումը շատ ավելի հեշտ է, երևում է լուծումը, ով ասում սրա լուծումը։ Ստեղսե, թե ոնց ենք օգտագործում։ Ստեղսե, թե պիտի օգտագործենք այդ ստուգման մեջ, որ այս կտորը էլի եղել է, թե չի եղել։ Սեթի մեջ string կարանք չէ դնենք։ Այո, կարանք string դնենք։ Ասենք մեկից սկսենք, sub str-ով առանձնացնենք բոլոր մեկ երկարությամբ տողերը գցենք սեթի մեջ։ Հետո նայենք, եթե սեթի երկարությունը մեր ունեցած թվին է հավասար, օրինակ մեկի դեպքում մեր ունեցած թվին, հետո երկուսի դեպքում մի հատով պակաս կլինի, հետո երեքի դեպքում այնտեղ երկու հատով պակաս կլինի։ Մեզ ասում է, հա, գտնել ամենափոքր կան, ահա, ահա, ու հաշվում է, եթե հավասար լինի, հավասար է, ահա, բայց ամեն անգամ վերջում էլ պիտի սեթը դատարկենք, չէ՞։ Ահա, ահա, ու ես մոռացել եմ ասել դատարկել գործողության մասին։ Clear, չէ՞, ոնց որ։ Հա, clear, այսինքն դատարկելը ուղղակի գրում ենք, դե, ասուր գնաց, դե, կես, clear կա, ակրել։ Մեր մոտ չի երևում մեկ։ Ա, ես էլ իբր ձեզ ցույց եմ տալիս։ Սա ստոպան եմ, ու ամբողջ էկրանը շերեն գնամ։ Հսա ուղղակի սենց կարանք մաքրենք։ Բայց դա ծրագրի վերջում return 0-ից առաջ անիմաստ է սենց բանանելը։ Բայց ընթացքում, եթե պետք է լինում դատարկել, հետո նորից օգտագործել սեթը, կարելի անել, մի հատ էլ դրուկ կա image-ից, կարելի է սեթին սեթ կարելի է վերագրել։ Ասենք եստեղ մի հատ էլ P ունեմ, հա, ամենասկզում, որ սարքում ենք, ինքը դատարկ է, հա, հետո ենթադրենք ընթացքում ինձ պետք է դեն նորից դատարկել, կարող եմ չէ դեն P վերագրել, հա, ոնց որ կոմպիլյատոր ասում է հնարավոր է, հետո տենց մի քիչ խակերական եղանակը սեթը դատարկելու։ Լավ, սրա լուծումը փաստորեն պատկերացրեցինք, ոնց եք ուզում, ուզում եք ծրագիրը գրենք, թե սահմանատնային կգրեք, հետո կնայենք։ Եկեք որպես տնային թողնենք։ Ցանկությունները։ Մոշիցում ավելացնենք, գրենք, հետո եթե չլինի նայենք, տենց բարդ չէ որտեղ գրել։ Լավ, լավ, ենթադրում ենք, որ սա բոլորին պարզ էր։ Դե, ում պարզ չինի, հետո հարց կգրի, ես դա անպայման կավելացնեմ այդ խնդիրը,
դե նայեք այս միսը unlock ինչ որ այս պարտվանա Ես խնդրի ես քանի անգամ սենց հանդիպել եմ, նայել եմ, 12 թվից սկսած, թեկուզ ինքը բրոնզի խնդիրա, խնդիրը հետևյալնա, ասում եմ, սենց գլուխ կոտրուկ կա, այսիքն սենց ինչ-որ բան են տարիս, այս սև գույնի ու են գորշ գույնի ու այս տրիխավորվածը, ոնց որ դրանք երեք հատ օբյեկտներ են, սենց իրար հավաքած դրած այլ են, այսինքն է շտրիխը իրականում դա ինչ-որ շրջանակ է, չէ կամ էլ այնք մի օբյեկտ էլ ինքն է, երեք հատ օբյեկտ կան ստեղ, հիմա սրանք պետք է առանձնացնել, ոնց պետք է առանձնացնել, օրինակ այս սևը դեպի աջ կարանք սենց քաշենք, ինքը դուրս է գալիս, հետո այս մեջինը մի հատ բարձրացնում ենք վերև, այս սևը չկա, հետո իրան էլ սենց դուրս ենք բերում, հա, պատասխանը ինչ ա ուզում, ես նույնտեղը 1-0 ա, պետք ա 1 տպել, եթե այս օբյեկտները կարելի ա իրարից հեռացնել, պետք ա 0 տպել, եթե հնարավոր չի հեռացնել, ուղղակի դա պետք ա ստուգել, ու որքան ես գիտեմ այս խնդրում սեթը օգտագործվում է, առաջարկվում է սեթը օգտագործել այս օբյեկտները պահելու համար, որովհետև այս օբյեկտները տրվում են իրանց ամեն մեկի կոորդինատներով են տրվում, տասերկու, երեքինք, տասերկուսը ինչն ա նշանակում, օբյեկտներից յուրաքանչյուրին, այս օբյեկտները միշտ երեք հատ են, իրանց ամեն մեկի վանդակների քանակն ա տրվում, այս մեկը 12 հատ ա, այս մեկը 3 հատ ա, այս մեկը 5 հատ ա, հետո այդ վանդակների կոորդինատներն են, ուրեմն խորհուրդ ա տրվում այդ կոորդինատները սեթի մեջ պահել, բայց հետո պետք է ալգորիթմ մտածել, թե ոնց եք փորձում այս օբյեկտները իրարից հեռացնել, սրա վրա եթե դուք ուզում եք կարող եք մտածել, եթե միգուցե մեկը ինչ-որ հնարամիտ բան գտնի, ես ճիշտ եմ խոստովանում եմ, որ երկար չեմ մտածել, բայց ինչ-որ լավ լուծում մտքումս չի եկել, ինչ-որ որ երեք հատա իրականում այդ տեղաշարժանելու, հանելու, տեղափոխելու տարբերակները շատ չեն, այնպես որ այս խնդիրը առաջարկում եմ սա թողնել, մաթը, եկեք մաթը ասեմ, ուրեմն մապն են շատ հզոր միջոցը, այս մապը ոչ թե քարտեզա նշնակում, այլ նշնակում արտապատկերում, ինքը շատ հարմար է այն դեպքերու համար, եվ որ ծրագրավորողներ կան, որ սենց ոնցոր սիպլիս միսի ծրագրավորողների սկսնակների, սենց ասեմ, երբ եմ սենց ցանկություն ալի եմ, որ այ օրինակ զանգվածի ինդեքսը ոչ թե թիվ լիներ, ինչ ա զանգված ինդեքսը միշտ 0-ից սկսած ու ամբողջ թվեր, իսկ չէ կարա զանգվածի, օրինակ Python-ը ունի տենց բան, Python-ը, այնտեղ ամեն չէ կարա լինի զանգվածի ինդեքս, string-ն էլ կարա լինի զանգվածի ինդեքս, այ map-ը այդ հնարավորություն ա տալիս, բայց ընդհանրապես մապը կոչվում է արտապատկերում, այսինքն ինչ-որ
մաթեմատիկական արտապատկերում, երբ որ ինչ-որ բազմություն, ինչ-որ տիրույթ ուզում ենք արտապատկերել ինչ-որ տիրույթի վրա, հա, դրա համար map-ը հայտարարելուց, ես այստեղ ես գրեմ include map, map-ը հայտարարելուց անկյունաձև փակագծերի մեջ պետք է երկու բան գրել։ Ասենք ուզում եմ string-ը ինչի վրա արտապատկերեմ։ Ասենք map-ը հայտարարում։ Ես հիմա մարդ ճիշտ աստիպված եմ վերևը մի հատ էլ string include անել։ Ահա։ Ու սա ես որտեղ կարող եմ օգտագործել։ Օրինակ, եթե ես ուզում եմ անսո ամիսներին համապատասխանեցնել իրանց համարները, ուրեմն ստեղ կարող եմ գրել map, ու հենց քառակուսի փակագծերի մեջ January կամ լավ 3 տարի map chain-ին վերագրեմ առաջ ամիսն 1, map February-ին վերագրեմ 2, հա, սենց բաներ, ու այս map-ը շատ արագ է ինքը աշխատում, map-ի միջոցով, map-ը օրինակ set-ը, որ այնտեղ մենք ասում ենք օգտագործենք, այն hash խնդրում չէ, այնտեղ map-ն էլ կարող ենք օգտագործել, ոնց, եթե մենք ինչ-որ string s ունենք, ու այս s-ում մենք ստացել ենք հերթական ինչ-որ կա երկարության կտորը, մենք կարող ենք ասել if map s, այսինքն եթե սա 0 չի, նշանակում է այս s-ից արդեն կա, հա, ուրեմն եթե կա, ենթադրենք մենք դուրս են գալիս ֆունկցիայի մեջ, դուրս են գալիս false, else չկա, ուրեմն պետք է ավելացնել, կարող ենք դրել map s-ին, դրանք թե կուս 1, ահա, ուրեմն ես map-ը լուծում ա նաև այդ լինել չլինելու հարցը, եթե քառակուսի փակագծերում ինչ որ ինդեքս ենք մենք օգտագործում, ու հարցնում ենք ես ինչ է կա թե չկա, եթե չկա 0-ը դրա արժեքը, իսկ նա մենք կարող ենք արժեք տալ, սա այն դեպքում եթե ես երկրորդ կոմպոնենտը int, բայց կարա լինի string-ը string-ի վրա, int-ը int-ի վրա, ահա, իրան առաջի բանով իրան սենց պատկերացրեք, որ այս առաջինը դառնում է քառակուսի փակագծերի մեջի ինչ որ մենք գրում ենք դրա տիպը, այս երկրորդը թե ինչ արժեք ենք վերագրում դրան, սա է, ու եթե մենք կարողանանք նենց բան ենք վերագրել ցիկլով հունվարից մինչև դեկտեմբերի, եթե տենց ցիկլ կարողանանք գրենք անցնենք, ու տենց հերթով դրանց էլեմենտները վրա կանցնենք, բայց դա իտերատորով էլ լինում անցնել map-ի էլեմենտների վրայով, մենակ թե այս դեպքում չեն կարող աստանիշիտը օգտագործել, որովհետև այս map-ի ներսում ամեն էլեմենտը ինքը pair-ը, այստեղ pair գոյություն ունի, pair-ն էլ այստեղ սենց բան կա, pair, ասենք կարող եմ int int սահմանել, այսինքն զույգ, ինչ համար ենք չէ օգտագործում, ինչի համար Q-ի կարող ենք pair-ով գրել։ Հա, մենք մի հատ խնդիր էինք լուծել, որ Q-ի մեջ զույգեր էինք գցում։ Հա, եթե struct չենք ուզում գրել ու երկու էլեմենտ է, այդ դեպքում հա pair-ը հարմար է օգտագործել։ Հիմա եթե մենք ունենք sense map-ի iterator, ու begin-ից end էլի անցնում ենք ոնց որ այս set-ը, այդ iterator-ը բրայով, այդ դեպքում այդ iterator-ը, եթե ինքը map-ի iterator-ը, ինքը sense ունենում է first, ունենում է second, first-ը դա index-ն է, second-ը դա արժեքն է, first-ը այն ինչ որ գրում է քառակուսի փակագծերի մեջ, second-ը այն ինչ որ վերագրվում է, ավելի սիրուն կլներ, եթե
օրինակի վրա տեսնենք, այլ հիմա այս թրենայս խնդիրը եկեք նայենք ու միգուցե սրա ծրագիրը դրենք ու տեսնենք սրա մեջ մապը ոնց է օգտագործվում։ Ստեղ ինչ ասում։ Կովերը ինչ-որ XY կոորդինատներում են գտնվում, ու ոչ մի երկու կովն ու կոորդինատներում չեն։ Հիշեցի սա, ոչ ֆերմեր ջոնը ասում է կամերա ունի, բայց ամեն կամերան ինչ-որ մի հատ ուղղահայաց կամ հորիզոնական առանցքներ զուգահեռ այ տենց ուղով է ինքը հետևում կովերին, ու ընդհանրապես երեք հատ է իր կամերան, արդյոք բոլոր կովերին հնարավոր կլինի տենց վերահսկել։ Այսինքն մաթեմատիկական լեզվով եկեք ասենք, փաստորեն ինչ-որ քանակությամբ կետեր տված, ու ասում դուք կարող եք արդյոք երեք հատ ուղիղ տանել, որ այդ ուղիները զուգահեռ լինեն X-երի կամ Y-երի առանցքներին, որ ձեր տարած ուղիները այս բոլոր կետերը ծածկեն, բոլոր կետերը պատկանեն այդ ուղիներին։ Էլի պատասխանը ես նույն փոխարը մեր զրոյա։ Հա, լավ, խնդիրը պարզ է, չէ՞, պահանջը։ Հիմա պետք է նախ ալգորիթմի վրա մտածել, հետո նոր, երբ որ ռեալիզացիայի վրա մտածենք, նոր տեսնենք տեղ մապը, որտեղ է կիրառվում։ Պատկերացրեք, դուք հարթության վրա կետեր ատված, այս կետերի քանակը 50,000 կարա լինի, իրանց կոորդինատները միջև 0-ից 10-ին աստիճան, այդ տիրույթում են, ոնց կպարզեք 3 հատ ուղիղ կա, թե չկա, երկ հատ ուղով կարող ենք անցկացնել այս բոլոր կետերը, ծփակել, ինչ իդեաներ կան։ Ես հենց մի բան էի մտածում, այդ քանակը բաժանում ենք 3-ի, օրինակ հիմա 6-ը բաժանեցինք 3-ի, ստացվում է 2, այսինքն մի գծի վրա պետք է 2 հատկով լինի, որ մի կամերան այդ 2-ին աչի դեր։ Չէ, կարա մեկի վրա 3 հատ լինի, օրինակ մեկի վրա։ Կարա մեկի վրա 100 հատ լինի։ Ինչոր մաքսիմալ քանակով նույն X-ը կամ նույն Y-ը ունեցող ինչոր կետեր պետք է գտնենք, որ նույն ուղի վրա արդյունավետ կներ, հնարավոր այլ իտենց ինչոր բան պետք անենք, բայց հաստատ չգիտեմ դեռ։ Այսինքն երևի սկզբում պետք է հաշվել, թե նույն X-ով, նույն X-ը, ասեք, ամեն օգտագործված X-ի համար այդ X-ով քանի կետ կա։ Հա, իմ միտքը դրան էր տարվելու, այն էլ հասկացա, որ այնպես։ Օրինակ, այստեղ կլինի, որովհետև օրինակ 3 հատ կա տենց, որ նույն X-ը ունեն, 1-ը ունեն, այնտեղ 0, 2, X-երով իրար հետ կարելի է որպես Y-ները, որ նույնն են իրար հետ վերցնենք, դե 3-ն է կմնա մյուս ուղի վրա, եթե ես մեկնենք դիտարկում։ Ա, իրանց լուծումը, իրանք հայսը բացատրում են, ասում են Y-ը հավասար է 0 ուղիղը տանենք, Y-ը 0 S կետը ու S կետը, երկրորդ ու չորրորդ կետերը եղավ, հետո X հավասար է 1, հետո ես 3 հատը, եւ Y հավասար է 4, հետո ես 2 հատը, որ օրը ստացած։ Համ X հավասար է 3։ Հա, երևի ստեղ մի փոքր թեստ է, մի քանի տարբերակներ կա։ Ահա։ Լավ, հիմա ինչ։
ենթադրենք մենք տենց բան ու երևի map-ը դեռ օգտագործում, հա։ Հա, մենք map-ի մեջ ինչ պետք է գցենք։ Մենք map-ը կարող ենք սահմանել int-ինչ։ Հա, այսինքն օրգանիզը փակագծերում որ դրանք int-ինչ, օրինակ 1-7-ի համար երկու map կսահմանենք, մեկը x կոորդինատների, մեկը y կոորդինատների համար։ Ասենք էս 1-7-ը, որ այդ map-ում map 1-ին վերագրենք 7։ Հա, չէ, սպասեք, int-ինչ չի ստացվում։ Int-ը վեկտորի վրա։ Int-ը վեկտորի վրա map ենք անում, որպեսզի այդ 1-ը, հա, 1-ին քանի հատ համապատասխանում։ 1-ին pushback ենք անում 7-ը, հետո pushback ենք անում 2-ը, հետո pushback ենք անում 4-ը։ Այսինքն մենք այդտեղ խավակում ենք այն բոլոր կետերի y-ները, որոնց x-ը դառնում է map-ի համար index։ Հետո նույն բանը կարող ենք անել y-ների համար, բայց հետո դա մեզ ինչով է օգնելու։ Մենք հենց ալգորիթմը բանջարեցինք։ Ալգորիթմը ես սպասում եմ, դուք ասեք, ոնց որ թե պերեբոր է։ Այս երեք հատ ուղիղ տանելու քանի եղանակ կա։ Այս դեպքում ոնց որ մեկից ավել է, այնտեղ y-ը հավասարաչափ չէ, ընդհանրապես, ընդհանրապես հարցության մեջ երեք հատ ուղիղ պիտի գցեք, որոնք զուգահեռ x-երի կամ y-երի առանցքներին։ Այդպես փոխադարձ դրանց տեղադրման քանի եղանակ կա։ Մեկը, եթե 3-ն էլ զուգահեռ են x-երի առանցքներին, չէ՞։ Ահա։ Մեկը, եթե 3-ն էլ y-երի առանցքներին, այդ երկու։ Մեկը, եթե 2-ն են x-երին զուգահեռ, մեկը y-երին, դրան հակառակը, այսինքն 4։ Ընդհանրապես 4 եղանակ կա, հա՞։ Հիմա պետք է 4 եղանակներից յուրաքանչյուրը նայել ու տեսնել այս կետերը մենք կարողանում ենք արդյոք դրանցով ծածկել։ Եթե դե հիմա նայենք այդ եղանակներից հեշտերը սկզում նայենք, այսինքն եթե ուղիները զուգահեռ են y-ների առանցքին, այսինքն նրանց x-երը նույնն են, հավասար են, հա, եթե մենք այս map-ը սարքել ենք, որտեղ ամեն x-ին ավելացրել ենք իր y-ը, այդ map-ի size-ը պիտի 3-ից ավել չլինի, եթե մենք ուզում ենք 3 հատ ուղիղ ունենալ։ Չէ, հենց size-ով մենք կարանք, հիմա խնդիրը բերվում է, այո, ոչի չէ, 4 ուղիների դասավորման 4 դեպքերից յուրաքանչյուրի ստուգումը true false-ա։ Հա, այդ առանցքային զուգահեռ տարած զուգահեռների ստուգումը հեշտ է, բայց ոնց անել այն դեպքը, երբ որ երկու ուղիղ զուգահեռ y-երի առանցքին, իսկ մեկը զուգահեռ x-երի առանցքին։ Այն որ զուգահեռ y-երի առանցքին, այսինքն եթե մենք այս map-ը սարքել ենք, ու եթե մեր այդ map-ի մեջ ընդհանրապես երկու էլեմենտ կա, ուրեմն մենք կարող ենք հենց մենակ այդ երկու ուղով բոլորը ծածկել, բայց եթե երկու չի շատ է, այդ դեպքում մենք այդ ուղիները ոնց տանենք։ Հա, պատկերացրեցիք ինչ եմ ասում։ Գեր Անդրեասյան, map-ից դուրս մի հատ հարց էլի տամ, ստեղ եթե երկու set օգտագործենք, առաջինում մտցնենք x-երը, երկրորդում մտցնենք y-ները, ասենք 1-ը մտցնենք առաջին set-ը, 7-ը երկրորդ, ու հետո այդ երկու set-երի size-երի հետ աշխատենք, այսինքն եթե այդ set-երից գոնե 1-ի size-ը 3-ին փոքր հավասար է, ուրեմն մեր պատասխանը yes-ա, եթե չէ, ուրեմն no։
տենց ինչ-որ սխալ կլինի, ուղղակի ես փորձում եմ ինչ-որ բացառություն գտնել, բան որ չի աշխատում, չհասկացա։ Հիմա, հա։ Ա, մի հատ օրինակ, քեզ պետք է մի հատ կոնտրոլնակ։ Հա։ Այնպեսի կոնտրոլնակ, այնպեսի աշխատի թե չէ։ Այնպեսի կոնտրոլնակ ա պետք, որ այդ քո սարքած երկու սեթերն էլ երկու սեթերի սայզն էլ 4-ից մեծ ա, 3-ից մեծ ա, բայց պատասխանը ես լինի։ Ահա։ Ահա, ուրեմն ես պետք ա ինչ որ կետեր։ Հասա, ես փորձեմ։ Ահա, մի հատ էլ կասես սեթերի մեջ ինչ էր ուզում որ գցենք։ Հա, նայ, առաջին սեթում x կոորդինատները գցենք, երկրորդ սեթում y կոորդինատները։ Ասենք առաջին սեթը կլինի 1 0 2 3։ Հա, տենց էսի կոնտրոլինակը հենց գալիս, որտեվ երկուսն է մեծ կամ հավասարա 4-ի սայզը։ Հա, ստեղ 0 1 2 3 4 ա։ Սա level 4 7 Հա, ճիշտ ասում ֆիլը։ Այս 2-ն 4 են։ Հա։ Ես հաշվեցի։ Ես էլ էի սկզբում դա ցան մտածել, բայց զգացի, որ հիմա մենք սենց ինչ որ քանակությամբ կետեր ունենք։ Սենց ինչ որ քանակությամբ կետեր ունենք, եւ ուզում ենք ստուգել, մենք կարող ենք արդյոք երկու հատ հորիզոնական ու մի հատ ուղղահայաց ուղով ծածկել բոլոր կետերը, ինչպես դա անել։ Կարող սկզում ընտրենք ուղղահայաց ուղիղը, ուղղահայաց ուղը ընտրենք մաքսիմալ քանակով կետերով ճիշտ կլինի, թե դա ինտուիցիա կարող ասկալում։ Հա, ես էլ էի տենց մտածում, բայց ես հիմա ինչ-որ դեպք կլինի, որ հորիզոնականը կխանգարի այդ իրագործը։ Դե, իսկ եթե բոլոր տարբերակները, եթե բոլոր տարբերակները նայենք, կարող է դա time limit դա։ Այսինքն, սկզբում նայենք առաջի x-ով ուղայացը, եթե տանենք այն մնացածը երկու հորիզոնականի վրա, ինչի՞ չէ։ Հետո երկրորդ x-ը, հետո երրորդ x-ը։ Մենք մի հատ ուղղահայաց պիտի տանենք։ Հա, նայում ենք հիմա այն դեպքը, որ մի հատ ուղղահայաց երկու հատ հորիզոնական այս դեպքը։ Կարող է ինչ-որ հորիզոնական գիծ կա, որի մեջ ասենք մի հատ կետ ընդգրկվում կամ ինչ-որ ավելի քիչ քան մնացած է, այդ դրանով տանենք ուղղահայացը, որ այնտեղ ավելի հորիզոնականը նպատակահարմար լիներ։ Մի հատ առանձնացած կետ։ Հա, ստեղ մի հատ ցած կետ։ Հա, կամ մի հատ չէ, էլի։ Մի հատ կողքը։ Այսինքն նայենք, որ մի հորիզոնական գիծնա, որ վատ կլներ այդ տեղով տանենք, այդ կետով, էլի, այդ կետով հենց ուղղահայացը տանենք, թե դա չի աշխատի։ Այս իմ ասած բանը պարզ է, չէ՞, բոլոր տարբերակները ստուգել են։ Հա, հա։ Հա, ինչքան է լինում դրա արագությունը։ Դա տեսնենք time limit-ը կտա թե չէ։ Ստեր ինչքան է այնը։ 50,000։ Այնը 50,000-ը։ Իսկ 50,000 էս x-երը ու ամեն ուղիղը, որ տանում ենք, հետո ինչ պիտի անենք, այս ուղին պատկանող կետերը պիտի հանենք, որ այն մնացածից պիտի հանենք, որ տեսնենք մնացածը երկու հորիզոնական ուղի վրա են գտնվում, թե չէ։ Եթե մենք մապում ենք բարել այս կետերը, այն որ ասում է int vector-ի վրա, հա՞, մեր խնդրին,
Ուրա, որ ենք նարին։ Չրանաս մեկներ։ Հաղ, ու ինձ մոտ հրավոր տենց ուրիշ լավի ձեղ չկա։ Մենակ մտացում եմ մապի մեջ պետք է ամեն կետի համար պահել իր բոլոր Y-ներով, թե X-ով ինչ Y-ներ կան, թե մենակ քանակները պահել է հերիքը։ Դե երևի Y-ներն է պահենք, որովհետև այնտեղ մի հատ map-ի մեջ պետք է X-ից քանի հատ կա, մի հատ ավելի շուտ ինստվում է Y-ներն է պահենք, այդ որ ասեցիք վեկտորի մեջ պահենք, որովհետև կարող է հետո պետք կա այն, որ ստուգում ենք։ Նայեք, հիմա այդ իսկ եթե սենց անենք։ Երկու մապ ենք պահում, մեկում թե ամեն X կոորդինատից քանի հատ այդ X-ով քանի հատ կետ կա, միսում թե այս Y-ով քանի հատ կետ կա, ուղղակի քանակները, հա, հիմա, սպասեք, հիմա մենք ուզում ենք ստուգել մի հատ հորիզոնական երկու ուղղայացը, Թե մի հատ ուղղայաց երկու հորիզոնական։ Լավ, մի հատ ուղղայաց երկու հորիզոնական, ասենք թե նույն X-ը, չէ։ Ահա, դրա համար կարող ենք կետերը սորտավորել ըստ X-երի, հա, այդ դեպքում բոլոր մեկերը իրար հետևից կգնան։ Ու հետո հիմա մենք նայում ենք, եթե ուղղայացը մենք այդ մեկերով ենք տանում, հա, իրանց համապատասխան Y-ներով այն մապերը մինուս-մինուս ենք անում, ենք սկզում գիտենք, չէ, իրանց քանակը, այսինքն, քանի հատ տարբեր Y-ներ ունենք։ Այս օրինակի վրա ասեմ, սրանք 4 հատ են, չէ, սրանք էլ են 4 հատ, հիմա մենք ես 3 հատ մեկերը, որ վերցնում ենք, դեսա փոքր օրինակա, հետո որ անցնենք իրանց Y-ներով, 2-ը, 4-ը, 7-ը, մենք էլ մյուս մափի 2-ը մեկով կփոքրացնենք, ու եթե փոքրացնենք, հետո 0-ը ստացվում, ուրեմն, այդ իրանց տարբեր ուղիների քանակը մեկով պակասացնում ենք, ամեն անգամ երբ որ 0-ը ստացվում։ Վերջում, եթե այդ վերջնական քանակը, ասենք ստեղ սկզբում 4 ենք վերագրել, հետո այս 7-ի 2-ի 4-ի համար կհանենք, ընդհանրապես 1 ալինելու, որ ճիշտ է, որ 1-ը։ Չէ, այս մի 4-ը, որ հանում ենք, 7-ը պակասելու է, 2-ը պակասելու է, 4-ը չի պակասելու, 2-ը համանում։ Ու քանի որ 2-ը համանացել, ուրեմն թրու ենք վերադարձնում։ Ես փորձեմ հեսա, բայց գրիչս չեմ բերել։ Եկեք ստեղ գրեմ։ Ասենք թե մենք ուզում ենք այդ խնդիրը լուծել, պսևդոկոդ է պետք են սկզբում, խնդիրը լուծելու համար։ Ուրեմն, գլոբալ մենք սենց ենք մտածել, ստուգել, այսինք սենց խնդիրներ է, ես ընդհանրապես սենց եմ գրում, ես նույն խնդիրը չէ, if check,
Ընդեր մեկա չի ասում տպեք։ Սյաուց մեկ։ Ահա։ Այս սյաուց դրա։ Ու կնացինք այդ չեքը։ Հիմա ստեղ մտածել ենք սենց, ստուգել, հայեր են գրել, ստուգել երեք ուղահայացները, հետո ստուգել երեք հորիզոնականները, հետո հետո ստուգել մեկ ուղահայաց, երկու հորիզոնական, սրանք իրականում իրար են վերվում, եթե ես չորսատներ ֆունկցիաներով գրենք, որպեսի շատ ֆունկցիա չգրենք, կարող ենք x, y-ը տեղերով փոխել, ստուգել երկու ուղահայաց, մեկ հորիզոնական, սենց չորս դեպքիք նայն, SS-ը վարեցի, ես, որ ինկոտ այն սինվորներ են, դե այս երկուսը հեշտա չէ ստուգելը, այս ուղահայացներն ու հորիզոնականները, սրանց ստուգելը հեշտա։ Ահան, եթե երեք հատ այդ ունիկալները ոնց որ, ինչ-որ մեկում ուղահայաց կամ հորիզոնական, ճիշտ կլինի։ Ուրեմն մենք հայտարարում ենք map int-int, մեկը հորիզոնականի համար, հզը գրեմ, մյուս ուղայացի համար, ուղայացի ինչ գրեմ։ Ux? Ա, կարկարանք համը դնենք ox, oy, տենց։ OX-ը ենա, որ որոնց X-ը նույնն են, OY-ը ենա, որոնց Y-ն են նույնն է, տենց ենք հասկանում։ Հա, ոնց որ տենց մտածեցինք ամեն թվի համար։ Կարամ ասել հորիզոն, վերտիկալ։ Լավ, մուտքային տվյալները, մեզ մի հատ ենա տված, ներացում ենք այդ ենը, ստեղ ենչ որ x, y սամոնը, ու ներացում ենք այս x, y-ը, հիմա հորիզոն, հորիզոներ անունը, հորիզոների Y-ն են, չէ նույնը, հորիզոն Y-ին, ավա հորիզոն Y-ին պրյուս վերտիկալ, X-ին պրյուս, սրանով մենք հորիզոնում ստացանք, յուրաքանչյուր Y-ի համար թետ Y-ով քանի հատկետ կա, վերտիկալում ստացանք յուրաքանչյուր X-ի համար թետ X-ով քանի հատկետ կա։ Հիմա օրինակ ես երեք ուղահայացները որպեսզի ստուգենք, մենք պետք է նայենք, եթե հորիզոնի երկարությունը 3 հա, ուղահայացները վերտիկալն է, եթե վերտիկալ size-ը, size-ը փոքր է կամ հավասար 3-ից, ուրեմն արդյունք true։ Ասես թե, դե նման ձևով են մեկնահեշտ։ Հիմա այստեղ է պրոբլեմը, ստուգել մեկը ուղահայաց, երկուսը հորիզոնական,
Այսինքն մի հատ վերտիկալ չէ, մնացածը երկու հատ հորիզոն։ Հիմա ես ասում էի, ինչ էի ասում, ասում էի, կետերը սորտավորենք, բայց կետերը չենք պահել, ուրեմն պետք էր կետերը պահել, կետերը սորտավորել, հետո որ հերթով անցնում ենք այդ կետերի վրայով, Ո՞ս տրակտի մեջ պահենք, հետո ըստ X-ի սորտավորենք այս տրակտը, որ օպերատորը։ Հա, կետերը սորտավորելու համար պետք էր կամ տրակտի մեջ պահել, կամ թեյրի մեջ պահել։ Լավ, բայց ալգորիթմը միջև չստակ չի լավ։ Ինգեր Անդրեասյան։ Ահա։ Կարող ենք մի հատ X վերցնել, իվերքը։ Կարող ենք մի հատ x վերցնել, ենթադրենք, որ այդ x-ով պետք է տանենք ուղիղը, ու այդ x կոորդինատը պարունակող բոլոր կոորդինատները erase անենք, այսինքն օրինակ x-ը վերցրեցինք 1, մեջ կոորդինատները 1, 7 էր, երկրորդ զանգվածից 7-ը erase անենք, ու ամենավերջում ստուգենք, եթե այդ զանգվածի size-ը 2-ա կամ փոքր է 2-ից, բայց եթե չեն կարա erase անենք, որովհետև այնտեղ 7-ը կարող է ուրիշ տեղերը կա։ Դա մի 7։ Հա, բայց այդտեղ մեզ պետք է այն ինֆորմացիան, թե որ x-ին, որ y-ն է համապատասխանում։ Սենց մուտքային տվյալները պահելով կորցրել եմ ես դրանք։ Կարող է այդ պետք է մինուս-մինուս անենք, ոչ թե erase անենք։ Հա, էլի, հա, մինուս մի հատ պակասում է։ Ահա։ Իրա x-երից, երբ որ y-ը y-ը 7-ը։ Ահա։ Հա, բայց այդ էլ վերջում 0 չի լինի, size-ը չի փոխվի։ Անկեր Անդրեասյան, եթե 0-ը օրինակի համար։ Map-ի 7-ը։ Այդտեղ էլ size-ին չենք նայում։ Այս size-ը սկզբում պահում ենք, հետո որ մինուս-մինուս ենք անում, այդ մեր պահածնել ենք, եթե 0-ը դառնում, մեր պահածնել ենք մինուս-մինուս անում։ Հա, հասկացա։ Հա, բայց այսինքն դուրս է գալիս կետերը պետք էր պահել։ Դե իմ ասած ձևով, հա, ես տենց կանեի։ Հա, ուրեմն հիմա ստեղ մեր ալգորիթմը ոնց է։ Իսկ սորտավորում ենք, թե չէ, սորտավորում ենք, չէ, կամ պիտի սորտավորենք, կամ են մապում ամեն կետի մապը պիտի ոչ թե ինչին թանեինք, որ սկզբում ասում է, ինթը վեկտորի վրա անեինք, այսինքն ենց մապի մեջ պահեինք ամեն x-ի y-ները, այդ դեպքում մենք մի հատ կանցնեինք, ասենք այս մեկ ուղայաց երկու հորիզոնական չէ, ուրեմն կանցնենք այս վերտիկալ մափի վրայով, ու վերտիկալի ամեն էլեմենտի համար այդ վերտիկալի վեկտրից կգտնենք իր այդ կետի y-ները, ու ամեն y-ի համար այն մեր փոփոխականը մեկով կպակասացնենք, այս դեպքում սորտավորելու կարիք էլ չկա, ու վերջում, եթե այդ մեր փոփոխականի արժեքը դարավ 2, սպասեք, բայց սրա այս վերտիկալի ամեն էլեմենտը ստուգելուց հետո, նորից պետք է վերականգնել այն, որոնք որ մինուս-մինուս են քարել, այսինքն մի հատ էլ ենք անցնում այս վեկտորի վրայով, ու պլյուս-պլյուս ենք անում, վերականգնում ենք, որ այդ անցնում հաջորդ էլեմենտի։ Չէ, կոպիաներ սարքենք, կոպիաների մեջ։ Մափը կոպիանենք, դա մափն էլ կարելի է կոպիանել, դա մի հարվածով է գրվում, բայց արդյոք կարող է երկար լինի։ Հա, դա կարող ավելի երկար լինի, քան թե մի հատ վեկտորով անցնելը։ Հա, ես որ պատկերացրեցի, չգիտեմ դուք ոնց, հիմա այս սթրինգը մեզ պետք չի,
Շուտով կհասցնեմ գրել թե չէ։ Սա վեկտոր եմ սարքում։ Ու սա սարքում եմ վեկտորը ինչի վրա։ Ստեղ ես սովորաբար այս դեպքերում մի հատ պրոբել եմ դնում, որստեղ չստացի երկու հատ մեծի նշան։ Բան գործողությունները, բիթային գործողություն, հոսքի գործողություն։ Թեկուզ հիմիկա կոմպիլատորները ոնց որ դա էրոր չեն համարում։ Ստեղ պիտի փոխենք հիմա, ստեղ պիտի ասենք XY-ը որ կարդացինք, արդեն հորիզոն Y-ին ոչ թե պլյուս պլյուս, այլ push back Y, ու սրանել push back X, ահա, սարկեցին դրանք, հիմա ստեղ ինչ ենք անում, ուրեմն ասում ենք անցնել վերտիկալի վրայով, դրամար մեզ իտերատրա պետք, այս վերևը սահմանեմ իտերատր, map int վեկտոր int իտերատր, ու այս իտերատրը պիտի անցնի վերտիկալի վրայով, այսինքն for item հավասարը vertical begin, item հավասար չէ vertical end, այս կլոր հակագծեց ստեղ կարևոր են, որտև դրանք ֆունկցիաներ են, ստեղ սովորաբար խորհրդատվում գրել պլյուս պլյուս իտը, այդ փոքր բան անհրաժեշտություն է, որտեվ իրականում ես իտերատորը, ես թեկուզ ասում եմ ինքը հաշվիչի նման, անցուցիչի նման, բայց իրականում ինքը կլաս է, որի համար գրած է այս օպերատոր պլյուս պլյուսը, իսկ պլյուս պլյուսը, քանի որ երկու հատ պլյուս պլյուս կա, մեկ որ սկզբում ադրվում, իսկ որ վերջում ադրվում, սովորաբար այս պրեֆիքսային պլյուս պլյուսը ավելի արագ աշխատում, քան թե այն վերջածանցային պլյուս պլյուսը, դրա համար խորհրդատվում այսպես գրել։ Հիմա ինչ ենք ուզում անել, հիմա մեր այդ փոփոխականը, մի հատ փոփոխական ենք վերցնում, ինչ-որ M դնեմ անունը, այս M-ին սկզբում վերագրում ենք հորիզոնականի սայզը, չէ, ընդհանուր քանակը, ահա, հիմա անցնում ենք այս մեր իտերատորը որտեղ որ կանգնած է, մենք ուզում ենք այդ գետի սրանց X-երը նույն են Y-ների վրայով անցնենք, ու ամեն Y-ի համար իր հորիզոնի մապի արժեքը մինուս-մինուս անենք, ու եթե 0-ի է դառնում, այս M-ն էլ մինուս-մինուս անենք, չէ, տենց բան ենք ուզում անել։ Հիմա ինձ պետք է դրա համար մի հատ ցիկլ, որ անցնի այս իտերատորի ցույց տված էլեմենտի այս վեկտորի վրայով, հա, ընդեսա վեկտորը, ուրեմն for ցիկլը պետք գրել, ստեղ մի հատ each ունեմ, ի վերցնեմ որպես հաշվիչ, ու for, հիմա այս i-ին պիտի վերագրեմ, փաստորեն այս իմ իտերատորի մենք ուզում ենք արժեքը, իսկ արժեքը դա second նա, second, չէ, սպասեք, ես ինչ եմ գրում, in 0, in փոքր է
ուրեմն իտերատորի սեքնդը այս նշանը ինչ նշան, հա? Հա։ Այս որ գծիկ մեծ եմ դնում։ Ահա։ Նայեք, հեսա բացատրեմ։ Սեքնդի սայզ։ Ես պրակտիկի դեղը դեմ դնում վանը։ Նայեք, ասացի, որ ես իտան ցուցիչա, չէ։ Եթե ուզում եք ցուցիչի պարունակությունը Աստանիշ իտան մասերից է բաղկացած, պիտի կետ դնենք։ Նույնիսկ ես ես կոմենտը հեսա հանեմ։ Այսինքն հակագից ենք դնում, ու կետ, ու տեսեք կետից հետո կարող եմ գրանի, first կարող եմ գրանի second, հա։ Այսինք ես ինչ գրեցի, ծուցիչի ծույս տված դիրույթում, ենդեղ երկու բանկա, first second, վերսնար սեքնդը, հա, սա ստե որ սենց գրեցի սլակով։ Այդ նույնը, հա։ Այդ նույնը նա, ուակի ինտույցիվ, ես ավելի հասկանալի է, հետո սենց աստանիչ պակագից սենց բաներ չկա էլի, տեսեք ստեղ երկու հատ պակագից աստանիչ մի հատ կետ, այդ քանի փոխանես ստեղ մի հատ մինուս մի հատ մեծ ենք դնում, ինքը էլի նույն ասոցիացիան նույնն է, ցույց է տալիս, այ իտերատորի ցույց տված կամ ցուցիչների դեպքում էլ այս նույն գրելածը, ցուցիչի ցույց տված տեղի այսինչ անունով դաշտը, հա, պատկերացրեք, ես first second-ը structure-ի նման է, չէ, բայց որը իր հերթին վեկտոր է, դրա համար այդ վեկտորը կանգա այդ վեկտորի վրա, կետ size եմ ասում։ A second vector na first and inter որ դիմացում։ Հա, հա։ Հիմա ինչ պիտի անեմ, պիտի այս վեկտորի երրորդ էլեմենտը չէ՞ վերցնեմ։ Եկեք ստեղ փակագիծ դնեմ, ուստեղ y-ին վերագրեմ, այս վեկտորը, վեկտորը սա է, իրա y-երրորդ էլեմենտը։ Վերցրեցի y-ի մեջ, ուղղակի կոպի արեցի y-ի մեջ, հետո ինչ ենք ուզում, հետո ուզում ենք հորիզոնի y-ը մինուս մինուս անել, հորիզոն y մինուս մինուս, ու եթե սրանից հետո հորիզոն y-ը հավասար է 0, M մինուս մինուս, ասում ասխալ բաներ եմ գրել, այլ ես խարնեցի, ախը կանակ չի, մեզ մոց վեկտրներ եմ, վեկտրը չեմ կարա մինուս մինուս անեմ, իսկ վեկտորի մեջից հանելը, Erase-ով լինում է, բայց շատ բարդ ալգորիթմը։ Ահա, բարդ է, կարելի է երկու հատ էլ մապ վերցնել, այսինքն համ ես վեկտորները պահել, համ իրանց քանակները պահել, լավ, համարենք, որ ես վերցրել եմ երկու հատ մապ ամեն ինչից, այս էլ քանակներն ա, NH, NV, այս էլ դրանց քանակներն ա, այսինքն ես տեղ ուզում եմ, ոչ թե հորիզոնը մինուս մինուս անեմ, այլ NH-ը մինուս մինուս անեմ, ու եթե NH-ը հավասար է 0, է մինուս մինուս։ Այ երկարսին։ Ու սրանց հետո, եթե M-ը փոքրեկամ ասար երկուսից, ուրեմն արետուրդ ու։ Իշտ գնեն, ըհը։
բայց եթե այդպես չի, պիտի նորից անցնենք ու մեր մինուս մինուսները նորից պլյուս պլյուսներ անենք։ Այսինքն էլի ասնում կոդը, կոպիեմ անում, ոչ ասնում պլյուս պլյուս։ Որ հետո անցնի մյուս էլեմենտին։ Բայց սպասեք, ստեղ ես ինչ եմ գրել, հա, եթե սենց արեթում թրու, այն մյուս տարբերակն է նրա նման, ես էլ եթե սենց արեթում թրու, ասենք թրուներն ենք անում, ամենավերջում մի հատ արեթում ֆորս են գրում։ Ու ստեղ փաստորեն ես ոստատ չեմ կարող բացել եմ գրել, n h y-ին պիտի պլյուս պլյուս անենք, n v x-ին ճիշտ եմ ասում, եթե հորիզոնականը, ասեք, եթե հորիզոնականը y-ը պիտի պլյուս պլյուս անեմ, չէ, եթե վերտիկալը x-ը պիտի պլյուս պլյուս անեմ, թե հակառակը։ Հանա տեսեք, ստեղ էլ սխալ բան եմ գրել, հորիզոնական y-ին pushback եմ արել y-ը պիտի ստեղ x գրեի, հորիզոնական վերտիկալ x-ին pushback-ը պետք անել y-ը, հիմա ստեղ վերտիկալը էնա, որոնց x-երը նույնն են, չէ։ Հա, այս պիտի որ չիշտ լինի, ես y-ն ու x-ը արդեն գրած ուտը, հորիզոնականն է, y-ն է չէ։ Հա, ահա, հետաքրքիր է, այսքանը մենակ, եթե ես օրինակի վրա աշխատացնեմ։ Այն երկու դեպքը չգրեցինք, այն նման դեպքերը։ Ուզում եք լրիվ գրենք։ Դե ես մեկ է հեշտա։ Վերևիրան միատ պետա կոպի անել հագրել հորիզոն։ Ես հեշտա։ If հորիզոն size-ը փոքր կամասոր երեքից, ասեք, ճիշտը, արեթում թրում, եթե իրանցից գոնե մեկը փոքր կամասոր երեքից, ուրեմն էլ բան չունենք անելու, ու պետք է գրել սա երկու ուղայած մի հատ հորիզոն, ես կոդն է պետք գրել, բայց ուզում ենք բան անենք, կոպի պեստ անենք, փոխենք։ Հա, կոպի պեստ անենք, սա վերտիկալները հորիզոնական դարձնենք։ Դուք չեք վախենում նման գործողություններից, որ կարող ես սխալվեք։ Էքսպերտները տենց բան, էքսպերտները խորհուրդ չեն տալիս, մանավանդ որ փոխելու։ Ես այն շախմատի խնդիրների շատ երկար տարբերակն էի կոպի պեստով անում, մի անգամ տենց մի 3 ժամ նստած սխալ էի մանկալի։ Հա, ես էլ։ Բա, բան դարը փորձուն եք համել, ինձ ասում եք, չեմ անում կոպի պեստ, ուրեմն հիմա իտըն հորիզոն ստեղ վերագրած, հորիզոն բիգին, հորիզոնի բեգինից, իտան հավասար չէ, հորիզոնի ենդ, պլյուս պլյուս իտը։ Գերանդոյս եմ, որ ստեղ սկզբում ենք պլյուս պլյուսը դնում, ինքա ամենա սկզբից հենց արդեն բիգինից մի հատ ավել չի լինում։ Չէ, չէ, բեգինը դա առաջ էլեմենտն է, այ ենդը մի հատ ավել ավերջինից, հետո M-ը,
Հիմա հիմա վերադրում ենք vertical size-ին։ Հետո մենք ասում ենք անցնել ուրեմն սրա second-ի second-ի size-ը size այս size ուստի բարձրության համար ասում ենք ուրեմն x-ով հիմա նշանակենք s it is second d երրորդ էլեմենտը ու հետո ինչ ենք ուզում ենք վերտիկալը n when x-ը մինուս մինուս ասենք x-ը պլյուս պլյուս մինուս մինուս եթե դրանից հետո n v x-ը հավասար է 0 այդ դեպքում m մինուս մինուս ես ֆորցիկը որ ավարտվում է եթե m-ը հավասար է 0 չէ փոքր է կամ հավասար 2 2-ից առաջում true իսկ հետո պետք է վերականգնեմ այս մասը թույլ է տրվում կոպի անել ստեղ պլյուս պլյուս հա ես էլ նորը ռեկուրսիայի մի հատ խնդրի մեջ n-ի տեղը m-ի գրել կոպի անելուց ու տենց երկու ժամ նստել էի չի գտնում սխալս Հիմա զարմանալի կլինի, եթե ես ծրագիր աշխատի։ Ուհ։ Որտեղ ամբողջ ծրագիրը գրեցինք, հետո նոր ուզում ենք փորձարկել։ Դե ինչ մի հատ օգնա, 75 տող են գրել, հա։ Նա տպեց մեկ։ Այսինքն այս օրինակի վրա ճիշտ աշխատեց։ Հիմա ինչ ուզում եք ուղարկենք։ Հա, պետք է ֆայլերով սարքել։ Հա։ Lines, lines in, lines out։ Դու ո՞նց ես սարքում ֆայլերով։ Ես since out եմ միակ։ Ես էլ։ Այսինքն այդ sense-ը կանում, հա։ Include F-stream եմ տալիս, հետո F-stream, off-stream-ի F-in out-ը գրում եմ ուղակի since out։ Մյուս տարբերակը այն է, որ եթե ստեղ include անենք CSTD-ը, ու ստեղ գրենք ուրա մեր main-ը։ I still grant if the open still in shows from file anuna lines in lines in բայց երկրորդ պարամետրը ունի սա կարդալու համար է հեր ոստը դրում ենք STT-ը in հա դուք դրում ենք F-ը open lines out սա տպելու համար է STT-ը out ու այն բան չենք փոխում Ինչեր Անդրեասյան, այն օրը 2 Հա, ստեղ սխալվեցի։ Ստեղ պետք է 2 հա, տողա, սա տողա։ Ահա։ Ուսանաց հետո է սինը, արդեն ոչ թե ստանդարտ մոտքից է կարդալու, այլ էս ֆայլից է կարդալու, պատասխանը գնալու է էս ֆայլի մեջ։
Հա, ոչ 2 րոպե է մնացել, ես չեմ հասցնի այդ ֆայլերը սարքեմ, աշխատացնեմ ստուգեմ, եկեք ուղղակի սաբմիթ անեմ, անցավ շատ լավ, կուրախանանք, շանսավ ուրեմն գործ ունենք անելու, ես ես ծրագիրը ձեզ կփոխանցեմ, դուք էլ կփորձեք սխալը գտնել։ Կամ մենք ձերքով ավելի լավը գրենք։ Հա, իմիջայլոց ֆիրմաներում, որ նոր աշխատող են ընտրում, սովորաբար ամենասկզբում հենց բագը ֆիքսելու գործ են տալիս, որտեղ դրանով այդ նոր աշխատողը ծանոթանում է իրանց գրած կոդերի հետ, թույլտվածքները գտնում է ու սովորում է, սպասեք, բայց ինչ է դրա անունը։ Անունը Սեթեյք, դրել ենք Եվանջելոսյան։ Սեթ մեկ էր։ Ուղարկել հասցրեցի, ինքը կհասցնի թեստավորել։ Մենա դաժանը կլինի են, որ չասնենք տեսնենք։ Դե եկեք նախորոք ձեզ տեսցյուն։ Լավ, շնորհակալություն շատ։ Կիրակի կլինի բան մրցույթ։ Հա, այս անգամ ես չհասցրեցի, մյուս կիրակի կանեմ։